Մեր ժողովուրդը շատ իմաստուն գտնվեց։ Դրա համար էլ 44 օրյա պատերազմից հետո 5 ամիս փողոց դուրս եկած հեղաշրջում երազանքով տալված ցուցարարներին, ծախվածներին չխառնվեց, քանզի շատ լավ զգաց, թե ում ձեռագիրն էր։ Նույնն էլ ընտրություններին իր ձայնը տվեց Նիկոլին, մերժելով նախկիններին. Եթե քոչն այդքան միլիոններ չթափեր, Հայաստան դաշինքը խորհրդարան մտնելու շանս չուներ ընդհանրապես։ Ու քանի այդ հանցագործներն իրենց պատիժը չեն կրել, ավելին, մտնելու են խորհրդարան և կաթվածահար են անելու խորհրդարանի բնականոն աշխատանքը։ Եվ մենք հանդուրժելու ենք, ուստի մեր պայքարը շարունակվելու է այնքան, մինչև Ղարաբաղյան կլանին տեսնենք կուլակաթափ եղած, փակի տակ։ Միայն այդ ժամ մեր ժողովուրդը կխաղաղվի, երբ այդ թալանչիները, հանցագործներն իրենց արժանի պատիժը կստանան։ Հիշեցնեմ, Սպարապետն ու Կարեն Դեմրճանը սպանվեցին, ոչ միայն քոչի կողմից մեղրու հանձնումը կանխելու համար, այլ ամենակարևորը, որ նրանք բացահայտել էին, որ քոչը թուրքի տղա է։ Հոկտեմբերի 27-ից 3 օր առաջ Սպարապետը կանչել է քոչին իր կաբինետ և ասել հրաժարականի դիմումը գրի և սը եղիր։ Դե պարզ է, որ եթե այդ գաղտնիքը հանրայնացվեր, զրկվելու էր նախագահի աթոռից, և նրան օգնեցին դաշնակները։ Այսօր գրեթե բացահայտված է այդ ոչրագործությունը, հատկապես երբ տերորիստը Նայիրի Հունանյանը խոստովանել է, տվել է պատվիրատուի քոչի անունը։ Ողջունում եմ Անահիտ Բախշյանի հոկտեմբերի 27-ի գործը վերաբացվելու որոշումը։ Այո, հանցագործությունները չունեն վաղեմության ժամկետ, և հանցագործները պետք է կանգնեն օրենքի առաջ ու պատժվեն օրենքի ամբողջ խստությամբ։ Պատահական չէր, որ քոչի համար իշխանությունը զավթելը դարձել է մահու և կենաց պայքար։ Պատերազմ սարքելը, դավադրություն կազմակերպելը, հեղաշրջման համար 5 ամիս փողոցային տարբեր սցենարներ մշակելը, փողով ցուցարարներ առնելը պատահական չէր։ Նույնն էլ այս ընտրություններին աննախադեպ փող բաժանելը հենց այնպես չէր, որ ձգտում էին ամեն գնով իշխանության հասնեին, որ դառնային անձեռնմխելի։ Քոչն ու դաշնակը լավ էլ զգում են, որ եկել է պատասխան տալու ժամանակը, ցավոք ժողովրդի ծախվող մասան չդիմացավ այդ հալամ արյունոտ փողերի գայթակղությանը, և այդ հանցագործները շուտով կհայտնվեն խորհրդարանում։ Լիովա Եղիազարյանն իր ֆեյսբուքյան էջում գրառում է կատարել, որտեղ մասնավորապես ասվում է. «Հետևելով ընտրությունների քարոզարշավին, կուսակցությունների գովազդին, լիդերների ակտիվությանն ու նրանց լեքսիկոնին, այնպիսի տպավորություն ստացա, որ Գագիկ Ծառուկյանը փորձեց սահուն դուրս գալ քաղաքականությունից. Սա ինչ-որտեղ տրամաբանական է. Ազգային ժողով անցնելիս նա կանգնելու էր երկընտրանքի առջև. Մի կողմից չէր ուզենա իր հարաբերությունները փչացնել իշխանության հետ, մյուս կողմից չէր կարող հակասության մեջ մտնել Քոչարյանի հետ. Եթե ուշադիր նայել եք, նրա քարոզարշավը չուներ նախկին թափը և նախաձեռնողականությունը. Կարծում եմ, որ ընտրությունների արդյունքները բավարարում են Ծառուկյանին»։ Լիովա Եղիազարյանի կարևոր գրառումը։ Ինչ է պարզվում, այս վերջի 20-25 տարվա մեջ 2%-ից մակարդակը բերե հասցրել են 30%-ից ավել անգրագիտություն, ասենք 3-4 դասարանի մակարդակի գրել կարդալ գիտություն չունի չափազանց մարդը Հայաստանում։ Հասկանում եք, ինչ դեգրադացիա է սրանք արել։ Խիստ ունեցող մարդը, էմպաթիա ունեցող ազգին այդ օրը կգցի։ Ես չեմ խոսում հայ ազգի իմաստունության մասին, հայ ազգը իմաստուն է, դա կրթության հետ կապ չունի, ասել եմ ձեզ, 2 ամսական երեխան, նորածին երեխան աշկերի մեջ նայում ես, իմաստությունը այնտեղից դուրս գալու, խելացիությունը ու իմաստությունը տարբեր բաներ է, ժողովուրդ ջան, կամ գիտություն, ասենք այդ գրագետությունը և իմաստությունը տարբեր բաներ է, հայ ազգը այո իմաստուն է, բայց ցավով պետք է արձանագրեմ, որ Հայաստանի Հանրապետության հայերը, ովքեր այնտեղ ապրում, մի հատ մեծ անգրագիտություն է այնտեղ տիրում։ 30%-ը ժողովրդի կարգին չկարանա գրի կարդա ու ասենք գիտելիքների պրոբլեմ ունենա, դա ոնց եք պատկերացնում, Հոլանդիայում մտած բան որ լինի, կոչնչանաս դա երկիրը, բայց հայ ժողովուրդը գոյատևել է, որովհետև իմաստուն է, այդ իմաստությունով ինչ-որ մի կերպ առաջ է գնաց։ Իմիջայլոց մի հատ օրինակ ասեմ, որ հասկանաք, ասենք տարբերությունը որն է, ասած օրինակով ասենք, Հիսուսը սիրել է օրինակներով ասենք, խոսա ես մի փոքր սովորել եմ Հիսուսից բարեբախտաբար։ Ուրեմն, եթե դուք ինչ-որ մի սխալ եք անում, ու այդ սխալից սովորում եք, դուք խելացի մարդ եք,
բայց երբ դուք նայում եք ուրիշը միած սխալ է անում ու ուրիշի սխալից սովորում եք, այդ ժամանակ դուք իմաստուն մարդ եք։ Տարբերությունը երևի կհասկանաք, որ լավ մտածեք ինչ եմ ասում։ Այդ դրա համար հայ ժողովուրդը, ասում եմ, իմաստուն ազգ է։ Ուղղակի անխիճները դեգեներացիա, ասենք գենետիկ արդեն երկրորդ, երրորդ գեներացիան, սրանք ազգի մակարդակը ինչ ասում են։ Այդ ընթացքում իրանք իրանց պոզիցիաները ուժեղացրել են։ Կլաններով, բանով բաշխել են, ասենք բոլոր, որ նայում ես են լավ կառույցների գլխավորները, բաները, որ աշխատողները, սա իրենց կլանից։ Համալսարանները իրանք, ռեկտորից բռնած հիվանդանոցները իրանք, ռազմական, ոստիկանական, ցանկացած կառույց վերցրեք իրանք են։ Իրանց երեխեքին սովորել են, ճիշտ է, այդքան էլ բան չէ, դիպլոմ առել են, բայց որ ինչ-որ մի տեղ սրա նրա հաշվին, յուղի այդ հասարակ ժողովրդի երեխեքի հաշվին գնացել սովորել են։ Յուղի երեխեն, ասենք, շատ կա, 12 տարեկանա չի ետում դպրոց, որովհետև գնում է մամային, պապային օգնի, թե չէ սովից կմեռնեն։ Դրանց լակոտները բադեն-բադեն Եվրոպա ֆրֆրացել են։ Անխիղճ, որ ասում եմ, էմպաթիա չունեն, դա է, ժողովրդի հաշվին վայելել են։ Իսկ ժողովրդի մակարդակը ինչ է։ Իսկ եթե այդ նախարարը կրթության ուզում էր ինչ-որ բաներ փոխել, ինչ-որ կավկայեր ուզում ներկայացնել Հայաստանի այդ կրթության մեջ, բան ասում էին, մերը պետք լինի ինչ կավկա, ինչ բան, հասկանում եք, դեգրադացիան ուզում են պահպանել, հասկացանք, մերը լինի, ես սիրում եմ մեր պատմությունը, սիրում եմ, բայց մենք պետք է վերջնականապես աշխարհին, մրցության մեջ, աշխարհի այդ ճանապարհին մասնակցենք, չէ՞։ Ինչքան կարելի սահմանները փակել ու ասել մենք Հայաստանում գոյատևում ենք։ Հասկանում եք, այդ դեգրադացիան էլ ես վստահ եմ, դա միտումնավոր արվել։ Այդ դրա համար էր Քոչարյանը ասում ու մի քանի անգամ ասելա, ես առաջի ուրասման լսողն այս պատմում, որ ասել է, հայ ժողովուրդը ոչխար ժողովուրդ է, մի քիչ փող տվեք, բան արեք, կծախվի, դրությունները կհաղթեն։ Հասկանում եք։ Բայց թերա գնահատեց, չհասկացավ, հենց ինքը չի հասկանում խելացու ու իմաստունի տարբերությունը։ Անկիրթ չկրթված մարդու ու իմաստունի տարբերությունը չեն հասկանում նրանք։ Ամեն ինչը փողով ուզում են արածել, չեն կարա ու չեն էլ կարացել, ապացուցներն են, որ չեն կարա, այդ դրություններից ավելի ճապացուց։ Աշխարհին ցուցադրեց Աստված, որ հայ ժողովուրդը իմաստուն է, որ հայ ժողովուրդը բարձր մակարդակի ժողովուրդ է, կարող է կերտ չլինի, կարող է հիվանդ լինի, կարող է թուլ լինի, բայց իմաստուն է հայ ազգը, կուժեղանա, կսիրունանա, առաջընթաց կլինի ու եվրոպական մակարդակի մինիմալ։ Այդ դրա համար հիմա որ նայեք, ամեն օր եվրոպական պրոյեկտներ Հայաստանում, Եվրոպան 1.5 միլիարդ դոլար եվրոյի տրամադրում Հայաստանում նվեր, առանց վարկի բանի հետ պատմություն չկա։ Հասկանում եք, ստավկա են անում Հայաստանի վրա ու հայ ժողովրդի